1993 թվականի մարտի 27-ին հայկական զորքերը սկսեցին Քարվաճառի ազատագրման գործընթացը, որը պսակվեց հաջողությամբ։ Այդ օպերացիայի գլխավոր հրամանատարներից էր գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը։ 2020 թվականի հուլիսի 12-ին տեղի ունեցան Տավուշի սահմանային մարտերը, որը 2016-ի ապրիլյան քառորյա պատերազմից հետո հայ-ադրբեջանական ամենախոշոր բախումն էր։ Այդ մարտերի արդյունքում հայկական կողմն արձանագրեց ոչ միայն դիրքային առաջխաղացում, այլև ունեցավ ազգային հերոս։ Այդ մարտերի գլխավոր հրամանատարն էր գեներալ-մայոր Գրիգորի Խաչատուրովը։ Ու ինչով է օրվա իշխանությունը վարձահատույց լինում հաղթանակած գեներալներին, նրանով, որ Գրիգորի Խաչատուրովը կալանավորվում է մտածածին գործով։ Ադրբեջանում քնած մարդկանց կացնահարող ստահակներին շնորհում են ազգային հերոսի կոչում, մեզ մոտ ազգային հերոսներին բանտարկում։